Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր ես կկարդամ եւ կմեկնաբանեմ Վիլսոնի իրավարար վճռի շուրջը խոսակցությունը, որը Արա Պապյանը վարում է։ Այս թղթակցությունը դրված է Լուիս Կայքեջում, բայց ես կկարդամ դա, որպեսզի նրանք, որոնք որ կարդալու դժվարություն ունեն, նաեւ կմեկնաբանեմ ավելի լայնածավալ վիճակով։ Մի քանի ընդհանրական եզրակացություններ առնենք մինչև այս հոդվածի մեջ մտնելը։ Ինչպես գիտեք, հայ-թուրքական հարաբերությունների պրոտոկոլների հետ կապված հարցերը կապված են Ռուսաստանի քաղաքականության, Եվրոպայի քաղաքականության, Թուրքիայի քաղաքականության եւ Միացյալ Նահանգների։ Այսինքն այն պատրանքները, որոնք մենք տածում ենք հայ-ռուսական բարեկամության կապակցությամբ, մի քանի ենթաշերտեր ունեն եւ այդ ենթաշերտերը միմյանց նկատմամբ ունեն բավականին գաղտնաբառեր, որոնք մեզ համար անհասկանալի են։ Սրանք սովորաբար ծածկագրվում են, պետությունները ունեն իրենց սեփական շահերը, բոլոր պետությունները ունեն իրենց շահավետ քաղաքականությունը, չկան մշտական բարեկամներ, չկան մշտական հակառակորդներ, այլ կա շահ։ Սա անգլիական քաղաքականության դեվիզն է, որից հիմա օգտվում են բոլոր երկրները եւ նույնիսկ դա հասել է այնտեղ, որ Հայաստանն էլ դարձրել է իր դրոշակը այսպեսին։ Եթե շահ ունես, թշնամուդ հետ էլ կարող ես բանակցել։ Եվ սա ներծծվել է ամբողջ համաշխարհային հասարակության մեջ, քանի որ շահադիտական հասարակություն է կառուցված։ Ամեն մարդ իր շահի մասին է մտածում, անհատական եւ միացյալ կորպորացիաների ձևով եւ պետական մաֆիաների ձևով ամեն ինչ շահի վրա է հիմնված, այսինքն հայթայթել այն էներգետիկ ռեսուրսները, որը մարդուն պահում է բնության մեջ կենթանի վիճակում, վերականգնման բջիջների սպիտակուցները ապահովել, ածխաջրերը եւ գրգռել նաեւ ուղեղի երջանկության կենտրոնները, այսպես ասած տարբեր տեսակի երևույթներ կան դրա վերաբերյալ, որը կոչվում է մարդկային կյանք, որը շատ նյութական է եւ բոլորի համար հասանելի։ Այս է ամբողջ իրականությունը։ Բայց կան մարդիկ, որոնք այսքանով չեն բավարարվում եւ փորձում են մտնել մարդու հոգեբանության մեջ, տիեզերակարգերի մեջ, Աստծո հետ կապված հարցեր լուծել, սրանց համար սկսվում է մի տառապալից ուղի եւ այդ տառապալից ուղին ընտրած մարդիկ պիտի որ ինչ որ դերակատարություն ունենան համաշխարհային իրականության մեջ։ Ինչ է նրանց դերակատարումը, ես ինքս չգիտեմ, ճիշտ ասած որ ձեզ բացատրեմ, որովհետեւ այն ինչ որ պիտի լինի, չի կարող չլինի։ Այն ինչ որ եղել է, էլ մեկ էլ չի լինի։ Այսպես են բնութագրում հին իմաստունները ժամանակի բանաձևը։ Բայց մի քանի բաներ, որոնք որ մեզ կօգնեն կարդալու մեր հետաքրքրությունների համար, որովհետև եթե ուղեղդ աշխատում է, հետաքրքրություններ ունի։ Քաղաքական աստղալից երկինքը, որովհետև երբ որ առաջի հայացքից մարդ նայում է աստղալից երկինքին, ոչ մի բան չի հասկանում։ Խառախշտիկ աստղերն ու մոլորակները երկնակամարը բռնել են գիշերը։ Եթե փորձի ինչ-որ օրինաչափություններ գտնի, անհույս բան է։ Դա գիտություն է։ Հետագայում մարդը սկսեց կարդալ աստղային երկինքը, հասկանալ, որ այս մի աստղը, որը կոչվում է բևեռային աստղ, երկնակամարում երկրագնդին առանցքի նկատմամբ իր տեղը չի փոխում երբեք։ Այսինքն նա կանգնած է հյուսիսային բևեռի կամ հարավ-հյուսիս միացնող երկրագնդի առանցքի ուղիղ վերևում, եւ եթե այդ աստղից մեկ ուղիղ անցկացնեք դեպի հյուսիսային բևեռով ու կանցնի երկրի կենտրոնով, դուրս կգա հարավային բևեռով։ Այսինքն այդ առանցքի շուրջը պտտում երկրագունդը եւ երկնակամարի վրա այդ աստղը միլիարդավոր աստղերի մեջ, որը աչքի չի ընկնում իր փայլունությամբ, մեծությամբ եւ այլն,
ունի որոշակի նշանակություն։ Երկնակամարը պատտվում է այդ աստղի շուրջը, բևեռային աստղը։ Սրանով արդեն երկինք կարդացողները կարող են հասկանալ, որ եթե մնացել են բաց ծովում, ապա իրենց առջև հարց է առաջանում, ինչպես կողմնորոշվել։ Առաջինը պետք է գտնել բևեռային աստղը։ Երբ որ բևեռային աստղը գտակ, արդեն կարող եք կողմնորոշվել, թե հյուսիսը որ կողմն է, հարավը որ կողմն է։ Եվ այս կողմնորոշմող աստղը բևեռային աստղ, հիշեք սա, քաղաքականության մեջ գոյություն ունի։ Միայն հարկավոր է նրան գտնել քաղաքական երկնակամարի մեջ, որ ամբողջ քաղաքականությունը պտտվում է այս աստղի շուրջը, այս երևույթի շուրջը։ Տեսնենք ինչ ընդհանրություններ կան սրա հետ կապված, որից հետո կանցնենք կարդալու։ Մի քանի մեջբերումներ։ Ինչ կապ ունի Արամ Մանուկյանը, ճանաչում եք բոլորդ, առաջի հանրապետության ներքին գործերի նախարար, Վանի պաշտպանության հերոս, ինչպես նաև Թուրքիայում հայ զինվորների զորահավաքը կատարող եւ հետագայում թուրքական աշխատանքային զորամասերում նրանց ջարդվելու հետ կապ չունի, բայց մասնակիցա բարի նպատակով հանուն հայ թուրքական բարեկամության եւ Թուրքիային պատերազմի մեջ օգնելու ձգտումներով այս քայլը կատարել, որից հետո նրան պիտի ջարդեին, նա պիտի փախչեր, Վանի կազմակերպիչը պիտի դուրս գար, վանեցիներին ասեր ամեն մարդ իր գլխի ճարը տեսնի, Վանն էլ արտագաղթեր ամբողջ հայկական տարածքով դեպի Արևելյան Հայաստան։ Ինչ կապ ունի այս մարդու հետ, այս աստղի հետ։ Այն Արամ Մանուկյանը, որը 1990 թվականին պիտի հայտնվեր Հայաստանի խորհրդարանում։ Ինչ կապ ունեն սրանք իրար հետ։ Հետաքրքիր հարցեր են, չէ՞, քաղաքական երկնակամարն եք կարդում։ Շատերը կասեն դե աստղ է, էլի, պատահականություն է, բայց երբ որ նայես քաղաքականության էվոլյուցիաները, կտեսնես, որ երկրորդ Արամ Մանուկյանը իրոք կապ չունի առաջի Արամ Մանուկյանի հետ, բայց նա պիտի գար երկնակամար, որպեսզի խառներ հայկյան հաշիվները, որպեսզի ժողովրդի հոգեբանության մեջ առաջանար մի այսպիսի բան, հայտնվել է Արամ Մանուկյանը, նոր էրա, նոր դարաշրջան, պարբերականություն, որը որ մեզ տանում է հանրապետության ծնունդը, այսինքն արշալույս, տեսեք ինչ սիմվոլների հետ է կապված այս ամենը, բայց դե ով գիտի դրա մասին, որ Արամ Մանուկյանը, որ հիմա Հայաստանում քծված է որպես այսպես, 90 թվականին այս քաղաքական գործիչը համարվում էր վերածնված Արամ Մանուկյանի ոգին, որի գործնեությունը մեզանից պահում էին բոլորը, որովհետև եթե մենք իմանայինք, որ սա այն Արամ Մանուկյանն է, որ Անդրանիկ Զորավարի կապակցությամբ նամակ է ստորագրել Թալյատ Փաշային, ներողություն, Էնվեր Փաշային, որ այդ ավազակին չենք կարող բռնենք, խնդրում ենք ձեր օգնությունը։ Այդպիսի բան լիներ, բայց Արամ Մանուկյանը ոնց կհայտնվեր 90 թվականի երկնակամարում անկախության շեմին։ Չէր հայտնվի։ Ուրեմն գոյություն ունեն տիեզերական ուժեր, արդեն հասկանալի է, որոնք որ պիտի ծածկեին Արամ Մանուկյանի քաջազնունու նամակի պատմությունը Անդրանիկ Զորավարի կապակցությամբ ուղղված Էնվեր Փաշային 18 թվականի հուլիսին եւ պիտի մեջտեղ բերեին այս նոր Արամ Մանուկյանին, որպեսզի հասարակական կարծիքի մոտ ստեղծեին մի հուսիսափայլի երևույթ եւ այդպես էլ եղավ։ Տեսեք արդեն երկնակամարը քաղաքական մենք կարդում ենք, հանգիստ, առանց էսկոմ ենկոմ լինկնելու։ Ուրեմն գոյություն ունեն գրավիտացիոն ուժեր, ովքեր են դրանք քաղաքականության մեջ, ինչպես տիեզերքում են գրավիտացիոն ուժերը, այնպես պաշտվում է, որ հյուսիսային բևեռային աստղը պիտի հայտնվի երկրի առանցքի վրա, որ մարդիկ երկրագնդի վրա կողմնորոշվեն, թե հյուսիսը որն է, հարավը որն է։ Ուրեմն տեսեք տիեզերական գործերը քաղաքականության հետ ինչպիսի
տրամաբանական կապերի մեջ են։ Կամ ինչ կապ ունի Ռասպուտինը, որը որ պիտի հայտնվեր ռուսական երկնակամարում քաղաքական Ստոլոպինյան ռեակցիայի տարիներին, երբ որ 1905 թվականի հեղափոխությունը պարտվել էր եւ Նիկոլայ II-ը ռեֆորմների միջոցով Ստոլոպինի ծրագրով վարչապետի մինչև որ Կիևում նա պիտի սպանվեր սիոնիստների ձեռքով 12 թվականին հանկարծ արենայում երևում է Ռասպուտինը, որը մտնում է որպես սրբի կերպար ռուսական արքունիք, գրավում է թագու ուշադրությունը եւ սկսում է խառնել ռուսական քաղաքականությունը։ Ինչ կապ ունի Ռասպուտինը Պուտին նախագահի հետ։ Եվ արդյոք սրանք այս աստղերը իրար հետ որովհետեւ առնչություն չունեն քաղաքական երկնային կամարում։ Հետաքրքիր է, չէ՞, պարզապես։ Կամ ինչ կստացվի, եթե Մեդվեդևին հանգցնենք ռուսական 1917 թվականից առաջ զինվորական համազգեստ եւ լուսանկարենք նրան ու ցույց տանք ժողովրդին։ Բոլորը մեկը մեկին կասեն, որ սա Նիկոլայ II-ն է։ Դեմքով, բոյով, մազերի կառուցվածքով, աչքերի հայացքով։ Ինչ կապ ունի այսօրվա Ռուսաստանի նախագահը Նիկոլայ II-ի արտաքինի հետ։ Հետաքրքիր է։ Սրանք երկվորյակ աստղեր են, թե պատահականություն է։ Անունները Պուտին, Ռասպուտին պատահական է, թե Ելցին պատահական է, թե ինչ է, թե ավետարանի մեջի անունն է։ Այս բոլորը քաղաքական երկնակամարի հարցերը ինչ որ բաներ են կանխագուշակում, չէ։ Այդ նշանակում է, որ երկնային ուժերը աշխատում են, պարզապես մենք որ չգիտենք կարդալ քաղաքական երկնակամարը, մեզ թվում է, թե մենք այսպես էլ ոչ մի բան չենք հասկանում։ Այդպես է երևում, բայց դու ուշադրություն պիտի դարձնենք եւ կտեսնենք շատ հեշտ ու հանգիստ է։ Մեկ ուրիշ բան։ Օսման Օղլի։ Ինչի անունը։ Թուրքի։ Հիմա նայում ենք։ Ո՞վ է սա։ Ոնց թե ով է։ Սա Օսմանյան կայսրության ամենավերջին շարավիղն է։ Եվ Օսմանյան կայսրության այս ամենավերջին շարավիղը, որ գոյություն ունի, գոյություն ուներ։ Դու մի ասա գոյություն է ունեցել միշտ, բայց մենք չենք իմացել։ Օսման Օղլի։ Հիմա տեսնենք ինչ կապ ունի սա եւ Օսմանյան թագավորության վերջի շարավիղը պարսկական թագավորության վերջի շարավիղի հետ, ռուսական թագավորության վերջի շարավիղի հետ, արդյոք ինչ որ էս աստղակույծերը իրար մի բան ներկայացնում են, թե չէ։ Պիտի մենք իմանանք, թե չէ այսպես երկնքին նայելով մենք ինչ պիտի հասկանանք, թե ինչ է կատարվում երկնքում։ Փորձենք հասկանալ։ Օսման Օղլին ծնվել է 1912 թվականին։ Դե ում տղան պիտի լինի սա, որ խորը մտածես։ Պետք է լինի Սուլթան Համիդի կամ իր թոռը պիտի լինի, ուրիշ բան չկա մտածելու, բայց իր այրունն է, որը պիտի թագաժառանգ լինի։ 12 թվին էսի ծնվել է այս երեխան։ 12 տարեկան հասակում 1924 թվականին Օսմանյան կայսրության վերջի շարավիղը արտաքսվել է երկրից, դուրս է շպրտվել։ Ովքեր են շպրտել։ Հայերը չէ իհարկե, որովհետև հայերին արդեն երիտ թուրքերը ջարդել էին, մաքրել էին
բայց դու մի ասա այդ ջարդելը ի նպաստ չի եղել սուլթանյան Թուրքիայի արքունիքի շահերին, որովհետև 7 տարի հետո նրանք արտաքսել են նաև թագաժառանգին, հետևաբար այդ պահին Թուրքիան 1924 թվականին Օսմանյան Թուրքիայի հետ կապ չունի, պետք է գոնե դա գիտակցել։ Այսինքն վերջնամասում, երբ որ հայերը ոչնչացված են տարածքներից, այստեղ մի ուժ կա քաղաքատիեզերական, որը որ կառավարել է երկիրը Աթաթուրքի ղեկավարությամբ։ Շատ լավ։ Այսօրվա իրադրության մեջ փաստորեն Օսման Օղլին, որ վերջերս է մահացել, մի քանի օր առաջ երևի 97 տարեկան հասակում, հա, տես մի բան, 97 տարեկան հասկան, բայց հետաքրքիրը գիտեք ինչ է, արտաքսված է թագաժառանգը 12 տարեկանում 2004 թվին Էրդողանի կողմից քաղաքացիություն է ստացել Թուրքիայի, պատկերացրեք։ Էրդողանը, որ այսօր մտել է հայ-թուրքական հարաբերությունների առաքյալի դերն է կատարում, իր գլխավերևում ում ունի որպես Թուրքիայի քաղաքականության հովանավոր Աթաթուրքին, ուրեմն հարցը այսպես է դրված. Օսմանյան կայսրության իրավահաջորդ Էրդողանն ու Գյուլը ներկայացնում են Աթաթուրքի քաղաքականության հաջորդները, մաքուր, ուրեմն մեր առջև այսպիսի խնդիր է դրված, Թուրքիա, հայ-թուրքական հարաբերությունները կբարելավեն, եթե երկրից վերադառնա Աթաթուրքի քաղաքականությունը, իր ամբողջ մանրամասներով, արձանները նետվեն ներքև, դամբարանները քանդվեն, նկարները պատռվեն, ինչպես դա եղավ Թուրքիայում, ինչպես դա եղավ Ռուսաստանում։ Հետևաբար պետության այն ներկայացուցիչը եւ նրա ներկայացուցիչի վրա նստած մեկ այլ ներկայացուցիչ, որը վարում է հայ-թուրքական հարաբերությունները, նախ եւ առաջ պետք է կատարեն այդ քայլերը վստահության համար, որտեղ Աթաթուրքի կառավարությունն էր, որ հաջորդաբար մեկը մյուսի հետևից մերժեց, հասավ հայկական տարրի վտարմանը Թուրքիայի ամբողջ տարածքից։ Հետևաբար մենք այսօրվա կառավարության հետ գործ ունենք որպես Աթաթուրքի կառավարություն։ Եվ երբեք չխառնել Սուլթան Համիդյան քաղաքականության հետ, նույնիսկ 1908 թվականի հեղափոխության հաղթողները, Դաշնակցությունը եւ երրորդ թուրքերը, սրա մեջ նախնական պայմաններում մասնակցություն չունեն, չնայած հետո նրանք պիտի դավադրաբար կատարեն 15 թվի ջարդերն ու կոտորածներն ու ցեղասպանությունը, բայց իրավահաջորդության տեսակետից մենք ունենք մի հեղինակ, Աթաթուրքի կառավարություն այսօր, որովհետեւ նրանք դա ընդունում են իրենց հիմնադիրը եւ քաղաքականությունը եւ այլն, իսկ Աթաթուրքի կառավարությունը վտարել է Սուլթան Համիդյան վերջի ժառանգին։ Հետևաբար այստեղ պատմությունը ընդհատվում է եւ մենք Սուլթան Համիդյան գործերը այսօրվա Թուրքիայի հետ կապելու իրավունք չունենք։ Մենք ունենք ջարդարար դեմոկրատական հանրապետության հանցագործ կառավարություն իր իրավահաջորդներով։ Վերջացավ։ 1924 թվականին մեր առջև հառնում է սա եւ մենք գործ ունենք այսօր դրա հետ։ Հետևաբար անդրադառնալ ռուսական իրականությանը, մենք կարող ենք ասել, որ այն նրբաթելերը, որոնք 20 թվականին կապում էին Ռուսաստանում գործող ուժերի հետ, եւ այդ ուժերը առկա են որպես սոցիալիստական հեղափոխության ուժեր, կադետներ, սոցիալիստներ, մարքսիստներ, որոնց ցակումնաբանությունը դուք գիտեք, այսօր նույն ձևի կարող ենք ասել, որ Ռուսաստանում գործող ուժերը, շուկայական հարաբերություններ, ազատ առևտուր, չգիտեք, բանկեր, բաներ, նույն ուժերն են,
որոնք որ գործում են համաշխարհային մասշտաբով, այն ուժերը այս ուժերից ոչ մի բանով չեն տարբերում։ Հետևաբար երկնային աստղերի կամ քաղաքականության հարցերը լուծելուց մենք հատկապես ուշադիր պետք է լինենք ռուսական երկնակամարի մասում, որտեղ անակնկալ կարող են լինել ամեն ինչ, որտեղ մենք չգիտենք եւ Ռուսաստանում արդեն թեվածում է, որ ռուսական կառավարությունը եւ իրավահաջորդները սկսած ցարից ռուսական հետաքրքրություններով չեն զբաղվում։ Եվ նրանց ամբողջ մանիպուլյացիաները կապված են ինչ որ ուժերին ծառայելու հետ։ Եթե շատ ուզենաք կարդալ ենթաշերտերը, կարող եք տեսնել, թե դրանք ինչ են։ Այսինքն ռուսական կառավարությունն էլ վստահելի չի այսօրվա իրականության մեջ։ Եվ ռուսական կառավարության հարաբերությունները Վրաստանի հետ, եթե ուշադիր նայեք այդ մուկն ու կատվի խաղը, կտեսնեք, որ շատ տարօրինակ սև անցքեր գոյություն ունեն քաղաքականության մեջ։ Ինչու Աբխազիայի անկախությունը ընդունում են մի քանի երկրներ, հանկարծ Հայաստանը Ղարաբաղի անկախությունը մեջտեղ չի բերում, լսելով Ռուսաստանի ձայնին։ Սա ասում է, որ ինչ որ մի բան են չի։ Ուշադիր, բայց մենք գնանք այսօր 20 թվականներից հետո կատարված արևմտյան իրականության մեջ տեղ ունեցող իրավարար հարցերի շուրջը եւ հասկանանք, որ Թուրքիայի առջև այսօր դրված է մի բան։ Մենք կարող ենք հանուն շատի զոհել քիչը։ Էս ունենք, կարող եք այդ ստանալ։ Հետևաբար, եթե Ղարաբաղի հարցի մեջ զիջումներ կատարվի Ադրբեջանին, ապա հայկական ամբողջ քաղաքական հզորությունը կփաթաթվի այդ անակոնդա Թուրքիայի այսօրվա վզին եւ Թուրքիայից կպահանջվի միջազգային իրավական ակտերի վրա հիմնված այն բոլորը, ինչ որ հասնում է Հայաստանի կառավարությանը։ Իսկ Հայաստանի կառավարությունը փոխել ամբողջապես պրեզիդենտին հանել, գցել են կողմ, պարլամենտը ցրել, Հայաստանի կառավարության յուղը փոխել, եղավ, այդ կլոր երեխաներին պարզապես հեռացնել, մի քանի անգամ հետազոտելով նրանց ծնողական ծագումները, պարզել հասարակության բերանը գցել, մի անգամից կխժռեն, կվերացնեն, ամոթար կփախչեն բոլորը։ Այդ բոլորը կարվի, իհարկե, շատ հեշտ է, որտեղ հայ ընդերքում միջուկային ժայթքման, նյութաստեղծման տիեզերական ուժեր կան։ Եվ ինքը կարող է հանկարծ, ինչպես Վիկտոր Համբարձումյանն էր ասում, գալակտիկայի կենտրոնի նման արտավիժել մեծ զանգվածներ եւ աստղասպյուրներ ստեղծել։ Սա հայկական ընդերքն է։ Հետևաբար սա էլ կարվի։ Իսկ այս մանրապճեղ փոշիից կազմված կառավարությունները, որոնք պարզապես մանկական խաղալիքներ են, սրանք կանցնեն պատմության գիրկը շատ արագ կփոշիանան, սա էլ կլինի։ Ուրեմն քաղաքականության տիեզերական քարտեզը եւ նրա ուժերը ես ձեզ որոշ տվյալներ տվեցի։ Ինչու՞։ Որովհետեւ եթե նյութը հոգու սառեցված վիճակն է, ապա նրա փոխակերպումը նորից հոգու դա բնական ցիկլ է։ Հայը նյութական չէ, այս պահին եւ Հավիտյանս Հավիտենից ամեն, նա հոգևոր վիճակ է, հետեւաբար նա կարող է մտնել փոշու մեջ, տո էշի մեջ, հոգևորը, եւ այդ էշը կդառնա չտեսնված քաղաքական գործիչ, որովհետեւ հայի հոգի ունի իր մեջ, պատկերացրեք մոտավորապես, այսինքն հոգին է տիեզերքի տերը, հայը ունի այդ բանը։ Անցնենք մեր Վիլսոնի իրավարար վճռի շուրջը։ Որևէս զարմանքով կարդացի հետևյալ լրատվությունը։ Մի անգամից ասեմ, որ դա ես չեմ ասում, որ ուրեմն սա գրում է Պապյանը, Արա Պապյանն է գրում։
կարդացել է հետևյալ զարմանքով է կարդացել խոսելով Վիդրո Վիլսոնի որոշման մասին Անդրանիկ Միհրանյանը ճանաչում եք չէ Անդրանիկ Միհրանյանը Պուտինյան Ռուսաստանի հայ քաղաքական գործիչը որի աստղակույտերը կամ տեղանքը երկրի վրա դուք պիտի արդեն գլխին գնեք եւ Արա Պապյանը զարմացել է որ Անդրանիկ Միհրանյանը նկատել է որ այդ որոշումն իրավական ուժ չունի եւ ԱՄՆ-ի կոնգրեսը չի ճանաչել Վիլսոնի կողմից նշագրված Հայաստանի սահմանները եթե լրատվական գործակալությունները ճիշտ են փոխանցել հարգարժան պրոֆեսորի խոսքերը ուրեմն նա մոլորության մեջ է Պարոն Միհրանյանը ակնհայտորեն շփոթել է ժամանակագրական առումով իրար շատ մոտ, սակայն երկու տարբեր Հայաստանի մանդատի եւ Հայաստանի սահմանների հարցերը, հետեւաբար հանգել է սխալ եզրակացության։ Իրոք Հայաստանի մանդատի որոշումը, մանդատի խնամակալության որոշումը, որ դրվեց կոնգրեսում, թե Հայաստանի Ամերիկան վերցնի այդ մանդատը խնամակալության, թե ոչ Այնտեղ այդ ուժերը ձախողեցին, թե գործ չունենք, որովհետև որևէ պետություն պիտի վերցներ դա։ Սրա մասին է խոսքը եւ Անդրանիկ Միհրանյանը, որը պտտվում է ռուսական փոքր աստղերի շուրջը, որպես հայ քաղաքական գործիչ, այստեղ տեսեք ինչի է ռաստ եկել։ Հաշվի առնելով հարցի այժմիականությունը Նպատակահարմար եմ գտնում համառոտակի անդրադառնալ վերահիշյալ հարցերին։ Հայաստանի մանդատի եւ Հայաստանի սահմանների հարցը։ Փարիզի խաղաղության վեհաժողովն դրա մասին ես ձեզ ասել եմ։ Ի վերջո անդրադարձավ Օսմանյան կայսրության հիմնահարցերին Սանրեմոյի նիստի ժամանակ 24-ից 27 ապրիլի 1920 թվական։ Այս հարցի շրջանակում Վեհաժողովը ձեռնամուխ եղավ Հայաստանի հետագա ճակատագրի հստակեցմանը։ Ես ձեզ տեսեք ինչ եմ ասում։ Այս թվերը ապրիլի 24-ից Սանրեմոյի 24-ից 27 ապրիլի որ պիտի դրվե գնում է չէ հայկական հարցը հանկարծ մայիս ամսվա սկզբին Հայաստանում բռնկվում է մայիսյան ապստամբությունը եւ բոլշևիկները հեղափոխություն են անում, որպեսզի խլեն դաշնակցությունից կառավարությունը, որը ճնշվեց իհարկե։ Բայց ժամանակագրական առումով նայեք, ինչ դիպվածներ են սրանք, որ եթե հանկարծ նույնիսկ Սանրեմոյի այս նիստերը, որոնք գնում են արդեն բուրըն եւ Հայաստանի քարտեզն են գծում, դաշնակցական կառավարությունը չլինի մեջ տեղը եւ տեղը նստածել են սիոնա բոլշևիկները հայկական եւ նրանք ասեն մենք չենք ճանաչում այդ ձեր որոշումները տեսեք ինչ խաղեր են տվել այդ ժամանակ եւ այս բոլորը կատարում են Ռուսաստանի հեղափոխական ուժերը իհարկե այս հարցի շրջանակում վեհաժողովը ձեռնամուխ եղավ Հայաստանի հետագա ճակատագրի հստակեցմանը ընդայնմ Դաշնակից ուժերի գերագույն խորհուրդը 1920 թվականի ապրիլի 26-ին պաշտոնապես դիմում հղեց ԱՄՆ-ի նախագահ Վիդրո Վիլսոնին երկու իրարից անկախ խնդրանքով, որ առաջին Միացյալ Նահանգները ստանձնեն Հայաստանի մանդատը, երկրորդ Միացյալ Նահանգների նախագահը իրավարարությամբ վճռի Հայաստանի սահմանները։ Նշյալ հարցերն էապես տարբեր հարցեր են, հետևաբար ունեին տարբեր հասցեատերեր եւ գտնվում էին տարբեր իրավասության շրջանակներում։ Սրանից լավ ապտակ այդ Անդրանիկ Միհրանյանին մենք չենք կարող պատկերացնել, չէ՞, Արա Պապյանի կողմից։ Առաջին մանդատի հարցով Փարիզի վեհաժողովը դիմում էր Միացյալ Նահանգներին որպես պետության է դիմում։ Նման խնդրանքի իրավական հիմքը ազգերի լիգայի կանոնադրության 22-րդ հոդվածն էր, համաձայն որի ազգերի լիգայի անդամ պետությունները կարող էին ազգերի լիգայի անունից իրականացնել խնամակալություն։ Քանի որ այդ հարցը վերաբերվում էր միջազգային պայմանագրով ստանձնելիք պարտավորությանը, ուստի Միացյալ Նահանգների նախագահը
ըստ ԱՄՆ-ի սահմանադրության պիտի ստանար ԱՄՆ-ի սենատի խորհուրդն ու համաձայնությունը։ Այսու ԱՄՆ-ի սենատը եւ ոչ թե կոնգրեսը 1920 թվականի մայիսի 24-ի հունիսի 1-ը քննության առնելով Հայաստանի մանդատը ստանձնելու հարցը քվեարկությամբ մերժեց այն։ Ուրեմն ուշադրություն դարձրեք։ Մայիսի 24-ից հունիսի 1-ը Հայաստանում արդեն մայիսյան ապստամբություն է կատարվել։ Այսինքն մենք այդ մանդատի քննարկման հարցերը չգիտենք, բայց եթե բացեք սենատի այդ խոսակցությունը, հանկարծ այնտեղ կնսեք, որ չենք կարդացել, որ Հայաստանը անկայուն երկիր է, անկանոն երկիր է, կառավարությունը հայտնի չի։ Մենք նրանց մանդատը վերցնում ենք, որ ինչ անենք։ Տեսեք, կառավարությունը ինչը, նրա դեմ դուրս են գալի հեղափոխություններ են անում բոլշևիկները, մենք այդ երկիրը կայուն չի եւ մենք այդտեղ բարձրապես կդատապարտվենք։ Չգիտեմ այդպիսի խոսակցություն եղել է թե չէ, բայց որ մայիսյան ապստամբությունը սարքել են նրանք Հայաստանում դրսից, որոնք այս մանդատի ընդունման համար պիտի ձախողեին քվեարկությունը, սա փաստ է։ Ժամանակների առումով տեսեք ինչ լավ համընկնում է։ Չնայած այդ բոլորին միջազգային հանրությունը եւ պետք է ասել հայոց պատվիրակության շնորհքն է այս բոլորը Նուբար Փաշայի ղեկավարությամբ, բայց ժամանակի առումով շարժվենք առաջ։ Ուրեմն մայիսի 24-ից հունիսի 1-ը քվեարկությամբ մերժեցին։ Մերժման պայմանները թե ինչի են մերժել, հիմքերը որոնք են, չգիտեմ ես, բայց ես եզրակացնում եմ, որ այդ հիմքերը ստեղծել են իրանք սենատորների ուղեղների մեջ, որ գիտեք ինչ երկիր է, իրար են ուտում, կսպանեն մեզի, հետամ քաղաքակիրթ երկիր չէ դի, այդ կառավարություններ որ կա, դեմոկրատիային մի կոմակցել, ոչ մի բան չի, մենք ոչ չենք կարա փոխենք այդ կառավարությանը, մենք խնամակալություն չէ պետք է վերցնենք Հայաստանի, բոլորը լսում են, մի ոչխարների հոտել այդ սենատորներ են, բայց իրանց կերակրել են արդեն, եւ ասում են, չէ, մենք չենք ուզում, ինչ գործ ունենք այդ Հայաստանի հետ, քվեարկում են, աշխատեց սիստեմը, հասկանալի է, ժամանակները տեսակ, ոնց է գալիս։ Բուն պատճառն այն էր, որ ԱՄՆ չէր հանդիսանում ազգերի լիգայի անդամ, հետևաբար բացակայում էր այդ կազմակերպության անունից որևէ գործողություն կատարելու համար իրավական հիմքը։ Երկրորդ, Թուրքիայի հետ Հայաստանի սահման իրավարարությամբ որոշելու հարցը չէր գտնվում սենատի լիազորությունների շրջանակում։ Ուստի ԱՄՆ օրենսդիր մարմին չէր կարող եւ երբեք չի անդրադարձել այդ հարցին միջպետական իրավարարությունը միջազգային իրավունքի հարց է եւ կառավարվում է բացառապես միջազգային հանրային իրավունքով։ Հետևաբար հայցադումի երկրորդ կետին դեռևս սենատի կողմից Հայաստանի մանդատի հարցի քննարկումները սկսելուց մեկ շաբաթ առաջ 1920 թվականի մայիսի 17-ին նախագահ Վիլսոնը տվել է դրական պատասխան եւ ստանձնել Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը որոշող իրավարարի պարտականություններն ու լիազորությունները։ Հարցի հետագա ընթացքն համեմատաբար ավելի հայտնի է։ Սան Ռեմոյի 26 ապրիլ 1920 թվական, ինչպես նաև Սևրի 10 օգոստոս 20 թվական, հայցադիմումների հիման վրա ԱՄՆ-ի նախագահ Վուդրո Վիլսոնը 1920 թվականի նոյեմբերի 22-ին կայացնում է Հայաստանի եւ Թուրքիայի սահմանների վերաբերյալ իր իրավարար վճիռը, որն ըստ պայմանավորվածության ուժի մեջ է մտնում անմիջապես եւ առանց նախապայմանների, ահա թե ինչ է նշանակում առանց նախապայմանների միջազգային արտահայտությունը։ 2 օր հետո նոյեմբերի 24-ին վճիռը պաշտոնական հեռագրով փոխանցվում է Փարիզ խաղաղության վեհաժողովի եւ ազգերի լիգայի տնօրինմանը։ Վճիռն ընդունվում է
ի գիտություն, սակայն մնում է արկախ, քանի որ վճռի շահառուն Հայաստանի Հանրապետությունը 1920 թվականի դեկտեմբերի 2-ին դադարում է գոյություն ունենալուց։ Հասկացաք, հարգելի հայեր արար աշխարհի, որ նոյեմբերի 22-ին, երբ որ այս ամենը կատարվում էր, այդ վճռականությունը, որ կատարվում էր, դրանից առաջ Հայաստանի կառավարության մեջ ծվարած հետախուզությունը թշնամական թուրքերին այս ամբողջ միջազգային շարժը սենատում, ազգերի լիգայում բանում, այս ինչ որ կա, հետախուզությունը տեղյակ է պահում, որ տեղի է ունենալու Հայաստանի սահմաններով, Վիլսոնի սահմաններով պետության ստեղծում, մոտավորապես այսպես, հարկավոր է կասեցնել այդ։ Այս հաղորդագրությունը թռչում է Հայաստանի կառավարության ներսից։ Եթե գնան այդ թվականներին նայեն արխիվները, կտեսնեն իմ ասածները։ Եվ այս գնումը դեպի Թուրքիան, որի վրա հալ հարակյատ չկար, պատերազմի մեջ պարտված 18 թվականի արդեն հրադադարը նստած է, նա ոնց կարող էր հանկարծ իր քրչոտ չզինված 10-15 հազարանոց զորքը հավաքել հապշտապ եւ հարձակվել Հայաստանի վրա։ Հա? Ոնց պիտի աներ էդի։ Անհնար բան էր, չէ՞։ Եթե նա երաշխիքներ չունենար, որ հայկական զորքը չի կռվելու։ Եվ իր գրավումը կամ առաջընթացը ապահովված է հայկական կողմով պայմանավորված է այդ դավաճաններով։ Որովհետև միջազգային քաղաքականության մեջ արդեն տեղի է ունեցել այն անդարձանելի պրոցեսները, որ Վիլսոնը գծել է Հայաստանի մանդատի հարցը, եթե չի եղել, բայց արդեն Սևրի պայմանագիրը ստորագրված է եւ սահմանները պետք է ճշտեն։ Նոյեմբերի 22, պատկերացնում եք, իսկ ինչ է կատարվել Հայաստանում նոյեմբերի 22-ին։ Պարզապես հայկական կողմի մեջ ոնց որ հիմա իշխանությունները տարածում են չկռվել, չդիմադրել թուրքերի քաղաքականությանը, հանձնվել եւ այլն, այս նույն բանը եղել է այդ ժամանակ։ Հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին եւ հայկական զորքը չի կռվել։ Այսօր հայկական մտավորականությունը չի կռվում։ Այսօր հայկական պարլամենտը չի կռվում։ Պատերազմա, չէ՞։ Չի կռվում։ Եվ հոկտեմբեր-նոյեմբերին հայկական զորքը չկռվեց։ Մեկը մյուսի հետևից բերեցին այդ քրչոտ զինվորները թուրքական, որոնք բոլշևիկյան գլխարկներ էին դրել, իբրև գալիս են դաշնակցականներից ազատեն հայ ժողովրդին։ Ուրիշ բան չկա։ Մինչև էլ ցանել են մեջը, որ հայ ժողովուրդը մեռնում է, բայց հայ ժողովուրդը լրատվական բլոկադայի մեջ է։ Նա նույնիսկ լուրջ ունի եւ դրա մեջ դաշնակցական կառավարությունը այդ ժամանակվա դավաճան կառավարությունը նույնիսկ թերթերի մեջ չի էլ գրում բնակչության, որ մեր հարցը լուծվում է, մեր հարցը լուծված է, որ գոնե ժողովուրդը ոգևորվի եւ դիմադրի, ոգևորվի պարզապես։ Այսինքն լրատվական բլոկիրովկա է արած, շրջափակում արած, թե չէ հայ զինվորը ինչի պիտի չկռվեր թուրքի դեմ ու հանձնվեր, որ իբրև գալիս է դաշնակցական ատելի լծից ազատի, երբ որ հայկական պետության ստեղծման հարցն է որոշված արդեն Սևրի պայմանագրով։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Եվ այսօր նույն բանն է, լրատվական շրջափակումը ամբողջ կռվող ուժերի դեմ։ Եվ ժողովուրդն էլ լուրջ ունի։ Ինչպես եղել է նոյեմբերին, հոկտեմբեր-նոյեմբերին, երբ քրչոտ, անպետք, ոչ մեկի պետք չեղող, ուրիշի շորերը հակած թուրքական ինչ-որ թափ-թփուկ զորքը պատերազմում պարտված, ուտելու հաց չու, հանկարծ քայլելով գալիս է եւ ամբողջ Ղարսի հայկական ուժերը հանձնվում են այդ զորքին։ Այս ոնց ալում։ Հենց սենց ալում, ոնց որ ալում է։ Հենց հիմա դուք դրա մեջ եք։ Արդեն հասկանալի է, չէ՞ որ նոյեմբերի 22-ին ինչ է կատարվել։ Եվ հապշտապ
Վրացյանը եւ նրա քլիկը շատ արագ կերպով ուղղակի խնդրում էին թուրքերին, որ արագացնեն, շուտ գան։ Ինչ Սարդարապետի ճակատամարտում հաղթած դրո։ Մի հատ էլ բերեք մոտս տենամ այդ Սարդարապետի հաղթած դրոն ուր էր այդ ժամանակ։ Երբ որ ոտապոպիկ թուրքերը գալիս էին եւ հակնված զինված հայկական զինվորները հանձնվում ու չէին կռվում։ Այս մասին չեք լռել։ Հեղինակություններ եք հա ստեղծում ձեզ համար։ Փուչ հեղինակություններ, որտեղ չեք նայում փաստաթղթերը, ժամանակը։ Տեսեք, Միրանյանի հետ կապված Արապապյանի գործերից ինչ դուրս եկավ, որ կրկնվում է ամեն ինչ։ Նորից հայ ժողովրդին թույլ չեն տալիս թշնամուն դիմագրավելու, խաբում են իրան։ Այսինքն աստղային քաղաքական երկրում ինչի մասին երկնքում ինչ որ մասին խոսացի, սրանք կայուն ուժեր են, որոնք մնացել են։ Եվ նոյեմբերի 22-ին, երբ որ դրությունը հասել է այստեղ, ինչպես գրում է Արա Պապյանը, Վիլսոնի իրավարար վճռի կարգավիճակի համար, մենք տեսնում ենք, որ Հայաստանը հանկարծ շատ հապշտապ բոլոր իրավունքները հանձնում է Թուրքիային։ Դեկտեմբերի 2, Ալեքսանդրապոլի խայտառակ պայմանագիր։ Վազելով գնում են, ասում են, հանձնվում են, կապիտուլյացիայի ենք ենթարկում։ Հələ տեսեք ոնց է սարքե ամիս ու կեսվա մեջ։ Եվ Սևերի պայմանագիրը, եւ սահմանների մասին էս ամբողջ հիմնարար որոշումները, մանդատը մի կողմ, մանդատի վրա թքած, չի վերցնում խնամակալությունը, Ամերիկայի սենատը։ Ես էլ նրա համար են անում, որ վայ անտեր մնացին հայերը, որպեսզի կառավարությունը ասի, մենք անտեր ենք մնացել, մենք պետք է թուրքերի հետ ընդունենք բարե, եւ այլն, սես բաներ պիտի խոսան։ Կարճասար այսօր ես ձեզ կոչ եմ անում, ստապ ձևով մտածեք, նավ իմացեք, սովորեք եւ հիմնականում այս ելույթները գնում է պարլամենտում նստած հաստատ բողասների վրա, որովհետև առաջինը իրանց են ուտելու, ինչպես Մեղրի համայնքապետին, թուրքերի հետ բարեկամություն էր անում, իրա խելքին, այդ թվերին, այդ խառը ժամանակները, պարտեզում միած սեղանա սարք է, բա մենք եղբայր են կոնյակներով, գինիներով կեֆ ենք անում, և որպես այդ եղբայրության առհավճյա թուրքական բոլոր սպաներին կանչել է, մի քանի 100 հոգի, պարտեզում լույսերա քաշե բանը արել և ասում է, ախր մենք ինչ ունենք իրար հետ կիսելու, նույն հողի մարդիկ ենք, նույն երկրի մարդիկ ենք, նույն տակ, դեմքով նույնն ենք, ես են թվերին, և որպես վստահության առհավճյա այս հայ-թուրքական բարեկամության իր ազգուտակին էլ, իր աղջիկներին էլ հետը 14-15 տարեկան դրելա, որպեսի սպասուհիներ աշխատեն, ամանները փոխեն, տանեն, բերեն, որ ինչ ընտանեկան ջեր մթնոլորտ է ստեղծել այս հարիֆը, վերջը ամենը վերջանում է նրանով, որ թուրք սպաները բռնաբարում են, Նուրի Ջանյաններ, ինչ էր դրա ազգանունը պատմության մեջ կա, սրա աղջիկներին էլ, ընտանիքի անդամներին, քեֆը մինչև վերջ պետք է անեն, չէ, եթե այն ժամանակ ջակուզի էր, մի հատ ջակուզի կմտցնեին, և ասում են հոպալա, հիմա նույն բանն է սպասվում, այս շիկա մազ իշխանություններին, և խառնեցին կարթերը, թուրքական զորքը եկավ հասավ Հայաստան, մտավ Գյումրի, նորից, հայերը չկռվեցին, ախր ցեղասպանության հուշարձանի կողքը
պիտի մի հատ էլ հուշարձան կանգնեցվի հայ խայտարակության հուշարձանը եւ այնտեղ դրվի թե ինչպես հայ զինվորը հագնված տակ բան չոքելա այսեն գետնի վրա եւ մուրացկանի շորերի մեջ փայտը ձեռքին թուրք զինվորը գլխին է խփում ու ինքը պաշտպանվում է իբր թե ու լաց ալնում այս հուշարձանը կառուցեք մի հատ Ծիծեռնակաբերդում Եղեռնի հուշարձանի կողքը որպեսի սերունդները որ գան մտնեն այդտեղ ասեն էս ինչա ու այս պատմությունը պատմեն իրանց որպեսի հետո չկրկնվի հայ թուրքական բարեկամության այսօրվա իշխանությունների քյալլագյոզությունը Եղեռնի հուշարձանը մեզ ոչինչ չի տալիս բայց այդ հուշարձանը մեզ կասի թե ինչա տալիս եւ մայր Հայաստանի հուշարձանն էլ պիտի իջեցվի եւ նրա տեղը պիտի գիտեք ում հուշարձան ում կերպարը դրվի դա թուրով բուրով դրել եք ում եք խափում ինչ է այդ թուրը ասում են պատյանը դնում է մեջը չէ դուրս է քաշում Այդ որ ասած, ախ դուրս է քաշում, Էրդողանը դուրս է քաշում, չէ ներսն ենք դնում։ Հələ սրանց աֆերիստներին նայ։ Եվ մենք ունենք Արշալույս Մարդականյան, 19 թվականի աղջիկը, որը ցեղասպանության ֆիլմ նկարեց, խաղաց, եւ 95 թվականին 96 տարեկան էր, ինչ էր մահացավ։ Այս աղջիկը պիտի մայր Հայաստանի արձանիտ վրա կանգնի, պատվանդանի վրա։ Որ բոլոր հայերը տեսնեն, թե Արշալույս Մարդականյանը ցեղասպանության զոհը դա է ու իրանց ուղեղների մեջ պատկերացնեն հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ իրենց բոլոր նկրտումները քանի դեռ Թուրքիան այսօրվա Աթաթուրքի գաղափարախոսությունը դուրս չի հանել Թուրքիայից Այնտեղ ապրող ազգերին չի տվել ազատ ինքնորոշման իրավունք խոսքը թուրքերի քուրդերի մասին եւ մնացածները քանի դեռ այդ բոլորը սուտ է մենք դրանց վստահելու իրավունք չունենք վերջ երբ որ քրդերը կասեն մեզ քրդերին մենք կլսենք մենակ Թուրքիան լավ երկիր է մենք կասենք շատ լավ մենք կբանակցենք ձեզ հետ Քանի դեռ այդ բանը տեղի չի ունեցել, մենք չենք կարող շրջանցել այդ տան մեջ գտնվող այդ ծեծված ժողովրդի կարգավիճակը ու մեզ համար բարենպաստ պայմաններ ստեղծել։ Գոնե այդքանը հասկանում եք մանրապճեղներ հայոց աշխարհի, որ ձեր արածը ոչ թե դավաճանությունն է ընդհանրապես հայ ժողովրդի համար, այլ մարդկության համար։ Եվ մարդկությունը ձեզ կդատապարտի, իսկ առաջինը հայ ժողովուրդը կդատապարտի։ Եվ եթե Հայաստանի Հանրապետության նախագահը երևա Լոս Անջելեսում ամսի 3-ին 4-ին գալիս է, որ իբր թե համայնքի օքեյը վերցնի։ Հələ սրանց խարդախությունները նայեք։ Առաջինը գնա Հայաստան մտի, Հայաստանում հայ ժողովրդի օքեյը վերցրա։ Սփյուռքը քեզ օքեյ տվող չի։ Ով պիտի օքեյ տա։ Հայ բարեգործական ընդհանուր միությունը ասել են կովա թե հայկական համագումարը այդ խմփագը Հայաստանի ժողովուրդը քեզ կասի հանրաքվե անցկացրա հանգիստ բարեկամություն ստեղծենք թե չէ հանրաքվեին էլ ընտրության իրավունքով կանչի Թուրքիայի քրդական բնակչության ներկայացուցիչներին արտասահմանից նրանց էլ ասա ստեղծենք թե չէ եւ սրանց ձայնը լսի մենակ թե չէ ընկել ես մուտիլովկա ես անում աշխարհի տարբեր հայկական գաղութներում իբր թե բան ես խաղում չքչփորենք անցյալը որպեսզի տեսնանք արմատներդ որտեղից է գալիս այդ շատ հեշտ է իմիջայլոց ֆինանսական առումով նույնիսկ Սանով ավարտում ենք այսօրվա հաղորդումը